Ամառային ճաշի պատրաստման այս տարբերակը ձեզ անտարբեր չի թողնի։ Նույնիսկ բանջարեղենով ճաշատեսակներ չսիրողները անկասկած կսիրեն։ Սմբուկը աղանելուց եւ լվանալուց հետո չորացնում ենք։ Կտրատում ենք նախընտրած բանջարեղենը եւ շատ թեթեւ բոլոր կողմերից տապակում քիչ ձեթով, ինչպես նաեւ հավի միսը։ Սոխը տապակելուց մի կտոր կարագ ենք ավելացնում, գազար, կարմիր բիբարի մածուկ եւ հերթականությամբ շարում։ Ավելացնելով սխտոր, խառը կանաչի, բամիա կամ կանաչ լոբի։ Եփում ենք մարմանդ կրակին 45-ից 60 րոպե, ընթացքում 1-ից 2 անգամ խառնելով։ Փորձեք եւ վայելեք։ Բարի ախորժակ ձեզ։